Und nun ist die Madame als Detail, die Joan Ballmann hat ein Geschirr. Und sie hat ein Kammergeschirr. Und Joan Ballmann, die Madre Luban. Und mir ging da jeden Tag die Tagsatan, wo du mir die Madre Luban und zumindest das merkt. Hat ein Geschirr, ich finde, ich gehe. Es ist wie Raschabi, Scharjums gesagt, sie hat Gerete auf der Kammerwartin, Astrat, Arashnochter, der Berg Scharjman, Nikol Paschinian. Mit dem wurde da Haschwartatz genäht. Ich habe zum Teil gegeben, ich das Lakan, den Janatschlok, der was mir am Tag in die Schmuntaschen gezählt war, so wie ich da kam, ich bin nach Rachinan kam, das Raparaka in Kavaka Kalutian, Mensch. Kartun und den Kirschat Herakese, ihr Bibi, wo ich als Bauer oder wie ein Kind hat, mir. Mein Gott, haben wir eine Kuchen, die ich weiß, Bauer und dann gerne, Arachar geht's, Arkera da Lutian, Mazian, Ayo. Jamakin Bauer, ich gerne, ունավորելու իմաստնություն է պետք այսօր։ Պահանջում է այդ իմաստնությունը քաղաքական, հասարակական բոլոր սեգմենտներից։ Դա կարողանանք դա չէ՞։ Ձեր հարցի կարծես ցանկանային դերը նաև ուներ։ Իշխոս Քարապետյանը որոշումներ արտում, բայց հակակշիռը պատկերն է կարողանում հակակում, առանց հակակշիռը չկա կարող։ Եվ ես առնումով ամենալավ հակակշիռը կլինի կուսակցած հերթումը մեր ամբողջ համակարգի։ Ես առնումով ցանկանում եմ հատկապես նշել նաև կառույցները, կառավարման կառույցները, տեղական իշխանությունը, տեղական ինքնակառավարումը իսպար վերածված է, այսինքն գնալով այդ համայնքների մեծացումը, այս Ղարաբաղում անգամ տեղում, այսինքն ընտրությունն է վերածված, նշանակով է ամբողջ տեղական ինքնակառավարումը։ Այսինքն այս համակարգը չգործող է, միանշանակ չգործող է, ինչ է նշանակում Երևանում, մայրաքաղաքում ու քաղաքում ունենալ կուսակցականների առաջարկած քաղաքապետ։ Եվ ժողովը պարտադրված է կուսակցությունների առաջադրածին ընտրել կամ չընտրել։ Այսինքն սա նշանակում է, որ դա ժողովրդի քաղաքապետը չէ։ Այսինքն պետք է փոխվի այդ համակարգը, որը մեծ ջատագողների ուղեկցությամբ այսպես կյանքի կոչվեց։ Այսինքն կուսակցազերծումը ոչ միայն այդ բնակավարում պետք է լինի, ու գիտենք, արդեն ուսանողները պահանջում են և ինստիտուտներում և ամեն ուժ, որպեսզի ազատական գաղափարները, երբ որ գերիշվեն մեր այս կառավարման համակարգում, մեր հանրության մեջ անպայման արդյունավետության կբերել։ Իսկ հանրապետականի հետ կապված իմ կարծիքի իմ դիտարկումը այն է, որ հայց են ներկայացնել մնալու քաղաքական դաշտում, և ինչու ոչ, նորմալ հակակշիռ կլինի իմ կարծիքով, և այդ հակակշիռը նաև կստիպի աշխատելու նոր ընտրվող անգամ Նիկոլին, չնայած Նիկոլին որոշակի մասը ստիպել պետք չի, որտեղ ինքը հենց ժողովրդի կողմից է, բայց առաջադրվում։ Բայց այնուամենայնիվ իրեն պետք է այդ համակարգը ավելի ճիշտ աշխատելու համար։ Հենց իրեն է պետք այդ գործիքը կազմել առաջին հերթին։